Ողջույն, դուք գտնվում եք հայկական խոհանոց ալիքում։ Եթե առաջին անգամ եք միացել հայկական խոհանոց ալիքին, բաժանորդագրվեք և սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի բաց չթողնեք մեր համեղ բաղադրատոմսերը։ Այսօր պատրաստում ենք շատ առողջարար աղցան վայրի սխտորից։ Այն նաև անվանում է սոխորիկ և ղանձիլ։ Այս կանաչին օգնում է մաքրել արյունը, լավացնում է մարսողությունը։ Այն պարունակում է մեծ քանակությամբ վիտամին C։ Այս հրաշք բույսը օգնում է բուժել շատ հիվանդություններ, թարմեցնում է մաշկը։ Բույսի օգտակարության մասին կարելի է անվերջ խոսել։ Անպայման ներառեք վայրի սխտորը ձեր սննդակարգում և եղեք առողջ։ Ոչ շատ մանր կտրտում ենք կանաչին։ Մեկ գլուխ սոխը, վերցնում ենք 3 ձուկ և համեմնում ենք աղով և սև պղպեղով և մի լավ հարում ենք։ Կաթսայի մեջ ջուր ենք լցնում և դնում ենք կրակին։ Համեմում ենք աղով։ Երբ ջուրը սկսի եռալ, ավելացնում ենք կտրտած կանաչին և խաշում ենք 5-ից 7 րոպե։ Այն շատ արագ պատրաստվում է։ Խաշած կանաչին լցնում ենք քամիչի մեջ և պատրաստում ենք սոխառած։ Երբ սոխը թափանցիկ դառնա, ավելացնում ենք խաշած կանաչին, տապակում ենք ևս 2 րոպե, ավելացնում ենք հարած ձուն և անջատում ենք կրակը։ Մատուցում ենք այս հրաշք աղցանը մածունով։ Դե ինչ, մեզ բարի ախորժակ, ձեզ բարի դիտում և վերջում չմոռանաք բաժանորդագրվել հայկական խոհանոց համով ֆոտո ալիքին։ Ցտեսություն։